Պարոն Գրիգորյանը Քրիստինե Վարդանյանի հարցին ի պատասխան հրաբանելով, որ փակ քննարկումների աղում չունեն հրապարակել, չհերքեց այն հայտարարությունները Փաշինյանի, որ Տավուշում սահմանազատում, սահմանագծում իրականացվել է Ադրբեջանի կողմից սպառնալիքի պայմաններում։ Սա որպես փաստ արձանագրենք։ Շատ կարճ մի քանի բան։ Նախ Վրաստանի օրինակի ժամանակ պարոն Գրիգորյան ասեց, դե ամբողջությամբ սահմանազատումը, որ համաձայնեցին, կբերեն վավերացման։ Հիմա սալն ու էշը առաջու հետ է։ Վրաստանի դեպքում ինձ արտգործնախարարությունը գրավոր պատասխանել է, որ ձևավորվել է 97 թվին միջպետական հանձնաժողով, որի արդյունքում ստորագրված արձանագրությունները համաձայն կողմերը որոշել են սահմանազատման հարցերը քննարկելիս եւ այլն կանոնակարգումը արձանագրությունով արել են, ոչ ազգային ժողով են բերել, ոչ կառավարությունն է վավերացրել, համարել են կանոնակարգը հայ-վրացական սահմանազատման արդեն որպես փաստ։ Իդեպ 147 կիլոմետր հատվածը սահմանազատված է, հետագա սահմանազատման թեման եւ այլն։ ԵԱԿ-ը հիմնարար փաստաթուղթն է։ Եթե ամբողջը համաձայնեցված չէ, ապա ոչինչ համաձայնեցված չէ։ Այս սկզբունքն է, որը միշտ գործում է ի տարբերություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման։ Պարոն Գրիգորյան, դուք որ ասում եք, սահմանի վերականգնում է, այս կանոնակարգի վերնագրում բա ինչի՞ է գրած սահմանազատում։ Գրեք սահմանի վերականգնում։ Իդեպ համատեղ հանձնաժողովի գործառույթների մեջ միայն սահմանազատում է տրվում, սահմանագծում, որ չկա, բա ո՞նց էր Տավուշում։ Տիկին Գրիգորյանի հարցին դուք ասում եք, երբ որ հարցնում է, երբ քաղաքացին տեղյակ լինի ներքին հան ջերմուկ, դուք ասում եք, այ որ ազգային ժողովը վավերացնի, մի օր հաղորդագրությունով Հայաստանի քաղաքացին տեղյակ կլինի։ Այս առած վավերացման, պատկիրանցի համար Հայաստանի քաղաքացին ինչով տեղյակ եղավ։ Ասում եք քարտեզ, բա շուրնուխի բնակիչը 20 թվականի դեկտեմբերին GPS-ները ձեռով, ո՞նց տեղյակ եղավ, որ իրանց գյուղի մի հատվածը տրվում է Ադրբեջանի։ Պարոն Գրիգորյան, ի՞նչ հարցով է կառավարությունը դիմել Սահմանադրական դատարան այս կանոնակարգի հետ կապված։ Ի՞նչ հարցով է դիմել, այսինքն կոնկրետ հարցադրումը որն է եղել։ Նորից կրկնում եմ հարցը։ Ներքին հանդ գյուղ։ Մի ամիս, երկու ամիս առաջ Նիկոլ Փաշինյանը կանգնած ներքին հանդում խոսում էր Տավուշի այդ սահմանային շուների մասին։ Ներքին հանդ գյուղում երբ է լինելու սահմանազատում, սահմանագծում, որ այլևս սոսիների պուրակը կտրվի ադրբեջանցիների կողմից, որ ներքին հանդի բնակիչը իր հանգուցյալ հարազատին կարողանա գյուղի գերեզմանատանը հուղարկավորել եւ ոչ թե բերել կապան։ Ավարտեք, պարոն Մանուկյան։ Ներքին հանդում, ջերմուկում, գեղարքունիքում կոնկրետ, այսինքն դուք առնվազն ձեր մտքում ունեք սխեմա, երբ է լինելու։ Եվ ամենասկզբից խոսվեց ռուսական տարբերակի, վերջացնում եմ, ռուսական ռուսերեն տարբերակի մասին։ Ռուսերեն տարբերակի եւ հայերեն տարբերակի մեջ կա առնվազն մեկ անհամապատասխանություն։ Ռուսերեն տարբերակում գրված է Ադրբեջանսկի ՍՍՌ, դա ճիշտ եմ, չի ասում։ Այստեղ ինչ է գրել Ադրբեջան։ Ինչպես։ Վերնագիրը Ադրբեջանի հանրապետություն չի, ադրբեջանական հանրապետությունը, Ադրբեջանսկի ռեսպուբլիկա, ոչ թե ռեսպուբլիկա Ադրբեջան, ոչ, դա անկյունաքարային բան է։ Հայաստանի հանրապետությունը Հայաստանի հանրապետությունը, ոչ թե հայկական հանրապետություն, ի տարբերություն Ադրբեջանի, որ իրեն հրճակեց ադրբեջանական հանրապետություն։ Մոտեցման, աշխարհակաղական մոտեցման հարցը։ Ամենցեք։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, ես դուք ասիք, ես չհերքեցի կամ ես ոչ հերքեցի, ոչ հաստատեցի։ Դե արդեն բավական է։ Դե բալանս պահենք, էլի խնդրում եմ։ Դուք ներողություն, նշումներս լավ չեմ կարողանում բանանեմ։ Հա, շատ կարևոր մի հարց, պարոն Մանուկյան, որը ես շնորհակալություն, որ այդ հարցը բարձրացնում եք, որովհետև
Սահմանազատում և սահմանագծում բացի դասագրքային սահմանումներից, որովհետեղ դետալիզացված նկարագրություն կամ իմպերատիվ նկարագրություն երկրների համար, ես անկեղծ ասեմ, գոյություն չունի։ Սահմանի վերականգնել, այո, սահմանազատում է։ Իսկ ով ասել, որ սահմանի վերականգնելը սահմանազատման գործընթաց չէ։ Եթե դուք ինձ ասեք, որ կա մի նորմ, որը պարտադիր է բոլորիս համար, կամ գոնե Հայաստանի Հանրապետության համար, այդ պարագայում ես, բայց խնդրում եմ մեր ներօրենսդրական հակասությունը չբերեք, որտեղ այո մենք ունենք մեր մոտ սահմանապահ զորքերի բլոկում մի սահմանում ատված ցավոք սրտի, տարածքայինում մեկ այլ սահմանազատումը և սահմանազատգծումը տեղերով խախված։ Մենք դրա հետ բախվել ենք, բայց ես կարծում եմ հիմա դրա վրա չֆիքսենք։ Բայց գլոբալ իմաստով ոչ սահմանազատում, ոչ սահմանագծում դետալիզացված կանոն ինքը գոյություն չունի։ Կողմերը սահմանազատող, սահմանագծող կողմերը իրենք են պայմանավորում այս կամ այն ֆունկցիայի շրջանակը։ Եվ այս իմաստով ես հակասություն չեմ տեսնում, սահմանի վերականգնումը նույնպես սահմանազատում է։ Ես, պարոն Մանուկյան, անկեղծ չեմ կարող ձեզ ասեմ հաջորդ հատվածը որն է լինելու։ Ասեմ ինչի, որովհետև մեր պայմանավորվածությունը ադրբեջանական կողմի հետ հետևյալն է, որ մենք կանոնակարգերը ներպետական ընթացակարգերով հաստատենք և փոխանակվենք ծանոցումներով, մենք ունենալու ենք հերթական հանդիպումը, որտեղ պետք է քննարկենք և որոշենք հետակա հատվածների հարցը։ Նախ կորեկտ չի լինի այդ իմաստով, որ ես ասեմ իմ ցանկությունը, երկրորդը իրոք չկա այդ պայմանավորվածությունը, ըստ այդմ ես ձեր հարցին չեմ կարող թե ներքին հանդի հետ կապված, թե որևէ այլ կետի։ ՍԴ դիմելու հարցադրումը։ ՍԴ դիպարոն Մինասյանի հարցին պատասխանելիս, ես եթե դուք Վրաստանի հետ եք զուգահեռտանում, ես հիշում եմ հետևյալը, որ Վրաստանի գործընթացի արդյունքները միևնույն է պետք գա ազգային ժողովի, ես չեմ կարծում, որ այն ինչ որ հանձնաժողովները պայմանավորվեն վերջնականա կողմերի համար, դա ուղղակի հնարավոր չի իմ կարծիքով, չնայած որ ընդեղելա վերական։ ՍԴ դիմելու հարցադրումը ինչ ա եղել այս փաստաթղթի շուրջ եզրակացություն տալու։ Դե, բայց ես բովանդակությունը ասեմ, պարոն Մանուկյան, անկախ իրավական գործընթացներից, հիմա իր մեջ սկզբունք է պարունակում, սկզբունք կա և երևույթ կա, որ այս գործընթացը բանակցային երկողմ ճանապարհով գնալու, որը նաև անվտանգային բաղադրիչ է, որը կարծում եմ, որ պետք է արժանանա թե սահմանադրական դատարան և թե ազգային ժողովի գնահատական արձագանք։ Նախ սահմանազատման սահմանագծման կապված պետական սահմանի մասին օրենքում սահմանումները կան։ Ինչու է հարցնում սահմանադրական դատարան ինչ հարցադրումով է դիմել այս կանոնակարգի սահմանադրականությունը ճշտելու։ Սահմանադրական դատարանը չեղած հարցադրմանն է անդրադարձել Հայաստանի անկախության հռչակագրի։ Եթե նույնիսկ անկախության հռչակագրին անդրադարձել է Ալմաատայի հռչակագրի հետ համեմատություն իրականացնելու, վերջում Ալմաատայի հռչակագրի հետ կապված որևէ բան չի արել։ Եվ ուղղակի երբեմն Նիկոլ Փաշինյանի 24 թվականի օգոստոսի 23-ի ուղերձից գրեթե ամբողջությամբ հատվածներ պատճենելով տվել է մի եզրակացություն, որը շատ պետք է այս իշխանությունների, սա ուղղակի արձանագրենք։ Պարոն Գրիգորյան, նորից եմ կրկնում, երբ որ դուք ասում եք, որ Հայաստանի քաղաքացին վաղը մյուս օր այդ օկուպացված տարածքների ազատագրումը երբ է տեսնելու, երբ որ սա վավերացնեն, ու հարցադրում ես, օրինակ, Կիրանցում առանց սրա վավերացման ինչպես եղավ, որովհետև օրինակ այստեղ կա մի դրույթ սահմանամերձ սկզբունքների հետ կապված, սահմանամերձ տարածքների բնակիչների համար իրենց ավանդական տնտեսական գործունեության համար պայմանների ստեղծում։ Դիցուք, եթե այս արձանագրությունով լիներ օրինակ Իրանցում, մի գուցե Իրանցի կամուրջը ադրբեջանցիների կողմը չանցներ և մերոնք է շփթփ ինչ-որ նոր ճանապարհ չսարքեին, որ չգիտեմ, աստված մի արասե, մի ձմեռային եղանակից հետո ինչ վիճակում է հայտնվելու։
սրա մեջ է տարբերությունը։ Նույնը վերաբերում է շուրնուխի, որտեղ GPS-ով արեցի, որտեղ գաղտագողի արեցի, որտեղ ճանապարհի հսկայական հատվածը հակառակ նույնիսկ Հայաստանի պաշտպանության նախարարի դրած ստորագրության զիջեցին Ադրբեջանի։ Այսքանը։ Ունեք արձագանք։ Պարոն Անոյան, երկկողմանի կոնսենսուսներ ունենալ կամ չունենալուն, շատ բաներ կա, որ այդպես լինի, բայց այնուամենայնիվ սահմանազատման գործընթացը երկու կողմերի համաձայնության առարկա, ոչ թե միակողմանի։ Հիմա եթե մենք դնենք, ձևակերպենք թղթի վրա մեր բոլորի ցանկությունները, այդ իմաստով կարծում եմ մենք տարբեր ցանկություններ չունենք, բայց այդ պրոցեսը ոչ մի բանով չի ավարտվի կամ կավարտվի ոչինչով։ Այո, իրավիճակա, որտեղ պետքա բանակցել, գտնել կոնսենսուսներ, համոզել, առարկել, վեճել, բայց ունենալ արդյունք, որովհետև հիմա այո, շատ հարցեր կա, որոնք ես էլ կցանկանայի, որ այլ կերպ տեղի ունենար, բայց դրա ալտերնատիվը այն չէր, որ այլ կերպ տեղի ունենար, կարողա ընդհանրապես ոչ մի բան տեղի չունենար, կամ շատ ծանր հետևանքներ պարունակող երևույթների բախվեինք, դրա համար այդ իմաստով որքան էլ համաձայնվեմ ձեզ հետ, բայց մի հատ այս տեսանկյունից եկեք հարցին նայեք, սա կոնսենսուսա, որին հաջողվել է հասնել, կամ գնում ենք այս ուղությամբ, կամ չեն գնում։ Հիմա ինչի է ձեզ թվում, որ ավելի լավ արդյունքներին կամ ավելի լավ են հնարավորությունը, որ այսօր կա, արդյունավետա թե չէ, ռիսկերը ավելացնում է թե զսպում է, և իմաստ ունի թե ոչ։ Ես կարծում եմ իմաստ ունի, ռիսկերը նվազեցնում է, նկարագրությունն էլ կամ բովանդակային նկարագրությունը օպտիմալ է, որպես սուվերեն պետություն գործընթացի հարևանի հետ գործընթաց սկսելու համար, այսքանը կարող եմ ասել։